Հաջորդ տուրիստուլ սեզոնս մուծես ռիգեբելի ինպրաստրուկտուրի տխտեպա գանցխադեպա էրթյանի նացիոնալուրի մուծրովիս բատումիս օրգանիզացիս էվրեպ մագաղակետես։ Նոդար դումբածիստքմի թամիս մագալիթի բուլուարիս տերիտորիա, Հոլեպի մոսագրելոս արիղթիան։ Հաչեղ է կոլեկտորդան դակավջիրեպուլ Սամբուշայովս բուլվարիս դիրեկտորիս տկմիտիս բատումիս մերիս պրերոգատիվա, մերիս պոզիցիաս մտավար գամուշվեպա շեմուկթավասեպտ։ Հավանդելի խելի սուպեպա տուրիտուր սեզոն խտեպա մողմզադեպելի, առամարդու աղնշում տերիտորիազը բուլուարս սիտմի պլիան տերիտորիազը շելի բասի իտպասով մողոցը սգեպել է ինպրաստրուկուրա, Աղնիշնուլ տերիտորիա, ռոգրոս մեմ ուգս ինպորմացիա, ուրիատաս տարդմենց լիշամնեք արգադակետիլա, տա ես կետևոտ է էլիմենտոր ալդիմիս գնամորով սիմրավուլի արի տուրիստեվիս կալակ լատումիշի, տուրիստուլի սեզոնիս դացղեպուլի արի տա մանքանևվվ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  Ոլաս մի մորտորով աղնիշում տերիտորիազիկ առաների կայտասախատի արիքրիվիլ։ Եգ արիք աղսնելի տերիտորիա դա չողղլևրով նեմիս միր տուրից շողզլիկ աղաջերոս ավտոմամովիլի աղնիշում տերիտորիազիկ։ Մե